տեսնում են վագոնում մի երեխա, ասում են՝ «Վայ, պապա, նայ ամպերը, նայ ծառերը»։ Մեծ երեխա է տարիքով 20-22 տարեկան, դիմանում են հորը, էլի, ասում, մեծ երեխա է, ասում է, ինչ ես րոպե մեկ ասում ամպերը եւ այլ եւ այլ, ասում է, տղա ջան, մի քանի օր առաջ է պարզվել, որ տղաս նաեւ կարող էր տեսնել, ինքը մինչեւ 20 տարեկան չէր տեսնում, նոր են վիրահատել իրան։ Ինքը պարզապես հիմա սկսել է աշխարհը տեսնել։ Ու հետո արդեն բնականաբար վերաբերմունքը փոխվում է։ Այդ նույն բանն է, որ մենք միշտ դատում ենք վիզուալով։ Մենք տեսնում ենք ու չենք տեսածով։ Հա, էլ չենք ուզում խորանանք այդ ամեն ինչի մեջ։ Տեսանք, վերնագիրը տեսանք, վсё, կարծիքը արդեն պարզ է, քո քայլը տեսանք, ես ինչ բան ես, ես արդեն իմ կարծիքը ունեմ, չգիտեմ, այս երևույթը տեսա, վերջ, արդեն էլ չեմ խորանա։ Երբ որ ասում են վեճերը ոնց կարող ենք հարթել, այնքան լավ օրինակ է, կաղամբի բացելու օրինակ, ասում կաղամբի արմատը ոնց ես դու գտնում։ Թփերը բացում ես, չէ, հերթով բացելով, բացելով հասնում ես արմատին։ Դու քո վեճը, որը որ ասում ես 5 տարի է, Ռուբեն ջան, չենք կարողանում, կաղամբի նման բացել ես, ասում է, չէ, մի պահ հանգստանում ենք սուրճի սեղանի շուրջ, հետո նորից վեճ ա լինում, դանակ ասում է ոսկորին, էլի ծեծ ու ջարդ, հետո տենց մի հատ, չգիտեմ, մի հատ ծաղիկ ու բան, տենց, հա, բայց չեք փորփրում, այսինքն չեք խորանում, չեք ուզում վեճի արմատը լուծել։